Բարև ձեզ բարեկամներ, ուրախ եմ ձեզ ողջունելու Փակ TV-ի Երևանյան տաղավարից։ Գիտեք, 1.5 ամսյա մոսկովյան այդ բուժումներից հետո շատ այսպես լավ եմ ինձ զգում, հատկապես հայրենիքում մեր Փակ TV-ի Երևանյան տաղավարում, որտեղ սովորաբար ես հյուրընկալում եմ իմ բոլոր զրուցակիցներին։ Ասեմ, որ ինձ համար իհարկե շատ մեծ հաճույք է ամեն ինչ անել այստեղից Երևանից, իհարկե որոշ դժվարություններ կային նաև Մոսկվայում, հատկապես կապված կապի հետ, բայց փառք Աստծո մենք կարողացանք անգամ այդ 1.5 ամսվա ընթացքում միշտ մեր ունկնդիրների ուշադրության կենտրոնում պահել այն բոլոր կարևոր իրադարձությունները, ինչը այսօր իսկապես շատ կարևոր նշանակություն ունի։ Եվ ահա վերջապես Երևանյան տաղավարում եմ, ինչի համար շատ ուրախ եմ եւ հատկապես ուրախ, որ այսօր հյուրընկալել եմ իմ լավ ու վաղեմի բարեկամներից մեկին, քաղաքագետ դեմոկրատական անընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սուրենյանց, շատ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում եւ այսօր իհարկե ձեզ հետ կիսվել բոլոր այն մտքերով, ինչը կա, դե հասկանում ենք բոլորս, որ արժևում ընտրություններն են, բախտորոշ ընտրություններ եւ հասկանալի է նաեւ թե ինչու է խոճապի մատնված այս ներկա ռեժիմը, որի վերջը կարծես գալիս է եւ շուտով մենք տեսնելու ենք չարի, ինչպես ասում են, չարի վերջը։ Բայց հիմա էլ անընդհատ բոլոր տեսակի հատկապես ընդդիմադիր որովհետեւ անց կառույց կուսակցություն դաշինք փորձում է իր մասին բարձրաձայնել, անմիջապես հակահարվածներ են գալիս իշխող դաշտից։ Դե էլ չեմ խոսում այն խոշոր ընդդիմադիր նոր ձևավորվող դաշտի մասին, որին մասին դուք հիմա ավելի այսպես կոնկրետ ասեք, որի նկատմամբ իր այսպես կամարանք, այսպես արամարանք արտահայտեց ոչ պակաս նման անձնավորություն, ինչպիսին Ռուբեն Ռուբենյանն է։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ղուշյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ես ի սկզբանե կանխատեսել էի, որ մեկ միասնական ընդդիմության թեզ չի լինելու, դա արհեստական թեզ էր։ Ի սկզբանե հասկանալի է, որ աշխարհի որևէ երկրում ընդդիմադիր բոլոր ուժերը մեկ ցուցակում չեն հավաքվում, որտեղ ընդդիմությունը ի տարբերություն իշխանության վերտիկալ չի։ Բազմազանությունը հենց դրանով էլ ընդդիմությունը հարուստ է, բովանդակային է, որտեղ տարբեր սեգմենտների շահեր ներկայացնող ուժեր կան։ Բայց բարեբախտաբար հիմա կոնսոլիդացիոն կենտրոններ են ձևավորվում, այսինքն մի քանի հզոր ուժեղ ընդդիմադիր բևեռներ, որոնք կարող են լուրջ մրցակցային միջավայր ձևավորել։ Գագիկ Ծառուկյանի շուրջ առաջարկ Հայաստան այդ ծրագրի շուրջ միավորում է տեղի ունենում, մենք էլ մասնակցում քննարկումներ ենք անում այդ հարթակում, Քոչյանի շուրջ կոնսոլիդացիա կա, Սամվել Կարապետյանի շուրջ կոնսոլիդացիա կա, կլինեն այլ կոնսոլիդացիոն կենտրոններ եւս, անշուշտ ընդդիմադիր, եւ այս փաստը կարծես թե խոճապ է առաջացնում իշխանության մոտ։ Տեսեք, դուք վկայակոչեցիք տխրահարճակ Ռուբեն Ռուբինյանին։ Նախ այս խոսույթի հիմքերը դրեց Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ, երբ որ ԿՊ-ում այդ կեղծ պրայմերիզներ անցկացվում, դրա ավարտից հետո ինքը ճեպազորից ունեցավ լրագրողների հետ, որտեղ ասեց, որ հունիսի 8-ին երկիրը կարտանա առանց նախկին նախագահների եւ օլիգարխների, այսինքն նրանք քաղաքական դաշտում չեն լինի։ Սա մի, ինչ ասեմ, վտանգավոր թեզ է, հիմա բացատրեմ ինչի։ Ես ոչ նախկին իշխանությունների շահերի պաշտպանն եմ, ոչ օլիգարխների, բայց այս Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը նրանց մասին չի։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը այն բանի մասին է, որ ինքը որպես գործադիր իշխանության ղեկավար փորձում է ուրվագծել ապագա խորհրդարանի պատկերը, որովհետև բարձր որ Նիկոլ Փաշինյանի ասածը չի հիմնվում ոչ սոցիոլոգիայի վրա, ոչ հանրային
կարծիքի ուսումնասիրության վրա, ոչ հանրային տրամադրությունների ինչ-որ կորա ներկայացնում Նիկոլ Փաշինյանը, նա ներկայացնում է իրան հաճելի պատկեր, բայց հաճելի պատկեր մի բանա, որ ներկայացնում են Համլետ Ղուշչյանն ու Սուրեն Սուրենյանը, որոնք որևէ լծակ չունեն այդ հաճելի պատկերը ձևավորելու համար։ Մեկ այլ բան է, որ դա հնչեցնում է գործադիր իշխանության ղեկավարը, որը ունի վարչական ապարատ, ունի ռեպրեսիվ մեքենա, դատաիրավական համակարգ եւ այլն եւ այլն։ Հակառակը բոլոր սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ Նիկոլ Փաշինյանի նշած սեգմենտները, քաղաքական սուբյեկտները ոչ միայն հունիսից հետո ակտիվ դերակատար են լինելու քաղաքական կյանքում, այլ գուցե նոր իշխանություն ձևավորեն նույնիսկ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի խոսքը ոչ թե քաղաքական կանխատեսում է, այլ ռեպրեսիվ ցուցում հաճելի դրական պատկեր ստանալու համար։ Ռուբինյանը ավելի զարգացրեց Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Տեսեք ինչ է նա խոսում։ Նա ասում է, որ իբրև թե երկու օլիգարխ եւ մեկ նախկին նախագահ պարզաումի նկատի ունի, հետո դրանց մտցնում է հավաքական ընդդիմության ձևակերպման տակ, իբր նրա պնդմամբ այդ մարդիկ փորձում են կյանքի կոչել Գյումրիի մոդելը կամ Գյումրիի սցենարը։ Հիմա նախ հավաքական ընդդիմության տերմինի մասին։ Ինչպես արդեն ասացի, հավաքական տերմին, ընդդիմություն տերմինը ինքնին արհեստական է եւ չունի որևէ իրավաքաղաքական հիմք, որովհետեւ ինչպես գիտեք, հարգելի պարոն Ղուշչյան, եւ ինչպես արդեն ասացի, ընդդիմադիր քաղաքական ուժերը մեկ միասնական ցուցակով եւ տեխնացիով ընտրություններին չեն մասնակցում։ Կան մի քանի բևեռներ, իսկ հավաքական ընդդիմության թեզը դարձնում է լրիվ արհեստական։ Երկրորդը, ինչ է Գյումրիի սցենարը։ Պարլամենտարիզմի պայմաններում դա ամենաժողովրդավարական մոդելն է, երբ որ անցողիկության շեմը հաղթարած ուժերի մեծամասնությունը որոշում են ձևավորել քաղաքային իշխանություն, ժողովրդի կամ արտահայտության հիմքով։ Ամբողջ աշխարհում այդպես է, չէ՞, խորհրդարանական մոդելներում, ինչպիսիք են նաև Հայաստանի պետական մոդելը եւ տեղական ինքնակառավարման ինստիտուտները, կառավարումը հիմնվում է շատ հաճախ կոալիցիաների վրա, եւ սա համարվում է ներառական կառավարման ժողովրդավարության ամենաբարձր գագաթնակետը։ Իսկ այն ինչ որ եղել է Գյումրիում, բացարձակ ժողովրդավարության դրսևորում էր։ Անցել էին ԿՊ-ն եւ անցել էին այլ կուսակցություններ։ Այդ այլ կուսակցությունները չնայած տարբեր էին իրենց ռետորաբանության մեջ, նույնիսկ այնտեղ մի քանի լիդերների մեջ անձնական շատ սուր հակասություններ կան, պատմական ավանդույթներ ունեցող, բայց այդ մարդիկ կարողացան ամբիցիաները մի կողմ դնել եւ ձևավորել քաղաքային իշխանություն։ Իդեպ, եթե Գյումրիի մոդելը տենց դատապետում է Ռուբինյանը, ես իրան մի բան եմ ուզում հիշեցնել։ Երևանի այսօրվա քաղաքապետ Տիգրան Ավինյանը իր ընտրման գործընթացում Գյումրիից շատ ավելի վաղ հենց այդ մոդելն է կիրառել։ Նա էլ չէ կոալիցիա կազմեց ավականի անցած մեկ այլ ուժի հետ, որովհետև ինքնուրույն չէր կարող եւ ձևավորեց քաղաքային իշխանություն։ Բայց ինչի Ավինյանին դա կարելի է կամ ԿՊ-ին ու դա կոչվում է ժողովրդավարություն, բայց եթե այդ մոդելը կիրառել է ընդդիմությունը, դա արդեն հակապետական քայլ է, հա։ Սա, այսինքն Ռուբինյանի ասածը ոչ թե Ծառուկյանի, Քոչարյանի, Կարապետյանի կամ ինչ-որ մեկի դեմ աղված ընդդիմադիր գործիչներից, այլ ուղղված է սահմանադրական կարգի դեմ։ Դրանք ասում են, ոչ թե ընտրություններն ու հասարակությունը պետք է որոշեն մենք ինչպիսի իշխանություն Հայաստանը պետք է ունենա, այլ ցանկացած միջոց, գործիք, ԿՊ-ի քիմքին հաճելի է եւ լեգալ է, եթե դա ապահովում է ԿՊ վերարտադրությունը։ Այսինքն այս մարդիկ գարի դիմակով, այսպես ասենք, գարի դիմակով փորձում են բացահայտ բռնապետություն Հայաստանում հաստատել, շատ պարզ է այդ ուղերձը, շատ պարզ է։ Գետինը մտնեն Գյումրիի մոդելից չխոսեն։
որտեղ Գյումրիում հաղթեց ժողովրդավարությունը, հետո իրենք որոշեցին ամեն գնով թիրախավորել ընտրված քաղաքապետին։ Հիմա այդ մեղադրանքի էության մասին չեմ խոսում։ Պարզա չէ, որ ընտրվելուց հետո այդ մարդը հայտնվեց խոշորացույցի տակ, ի վերջո մի քանի հոդվածներ կարեցին վրա եւ հիմա ինքը բանտում է։ Հիմա Գյումրիի ընտրություններն են ժողովրդավարությանը հակասում, թե Գյումրիին տրված քաղաքապետին ամեն գնով բանտ ուղարկել է։ Հասկանում եք, այս մարդիկ հասկացել են, որ հունիսի 7-ին շատ մոտ են քաղաքական ֆիասկոին եւ ժողովրդական խոսքա ձեռքները գցել են փրփուրներից։ Ես մեր հասարակությանը ձեր հարցի առիթ օգտագործելով մի շատ կարևոր դիտարկումով եմ ուզում կիսվել մեր հարգարժան հետևորդների, իսկ դրանք ձեր մոտ հազարներ են, պարոն Ղուշյան, բարեբախտաբար, մեր հեռուստադիտողների հետ։ Մասնագիտական հաշվարկ կա, պարոն Ղուշյան, որ եթե ընտրություններին մասնակցեն ընտրողների 55%-ը, ինչը կազմա մոտավորապես 1.400.000 մարդ, Նիկոլ Փաշինյանի իշխանության վախճանը կանխորոշված է։ Եթե նույնիսկ նա փորձի վարչական ռեսուրս կիրառել, նա փորձի ռեպրեսիվ մեքենան գործի դնել եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանի միակ դաշնակիցը ոչ դաշնակցին պետք է փնտրել ոչ քաղաքական համակարգում, ոչ հասարակական կամ սոցիալական տարբեր խմբերի շրջանում։ Նրա միակ դաշնակիցը մնացել է ապատիկ հասարակությունը։ Այս ռեպրեսիաները, ճնշումները, ամեն ինչ այս դրա համար նա բանեցնում, որպեսզի հասարակությունը մնա հուսահատ, հասարակությունը չհավատա ընտրություններով իշխանափոխություն անելու հեռանկարին կամ հավանականությանը եւ մնա տներում։ Ընդդիմությունը ընդամենը մեկ խնդիր ունի լուծելու։ Իր շատ ակտիվ կամպանիայով, իր խոսույթով, իր ծրագրերով, իր առաջնորդության ուրեմն արդյունավետ բանաձևներով ընտրողներին տանել տեղամաս։ Եթե մենք այդ խնդիրը լուծեցինք, Ռուբինյանը մեծախոսելու փոխարեն ստիպված կլինի կամ նրա շեֆերը կամ շեֆը ստիպված կլինեն մեծախոսելու փոխարեն ցուցմունք տալ համապատասխան քննչական մարմիններում։ Այո, իհարկե, հետաքրքիր զարգացումներ են մեզ սպասում եւ չեմ էլ կասկածում, որ դրանք ել ավելի անակնկալ են լինելու։ Իշխանությունները վերջին շրջանում լավ գիտակցելով, որ հարաբերությունները հատկապես Ռուսաստանի Դաշնության հետ գնալով էլ ավելի են այսպես վատանում, սրվում, սկսել են հայտարարություններ անել։ Մենք հիշում ենք Արեն Սիմոնյանի ոյաժը Ռուսաստան, ինչպես էր այնտեղ երկում, ինչպես էր խոսում, արդեն լավ բարեկամ երկրի ինքը չնայած միշտ հայտնի է իր հակառուսական այդպես արտահայտություններ, այնուհետև վարչապետն ասեց, որ իհարկե Ռուսաստանը մեր հիմնական գործընկերն ու բարեկամն է, ավելացնելով, որ ինչ վերաբերվում է ռուսական երկաթուղու այդ շահագործման հետ կապված առաջիկա խնդիրներին, ապա վատ չէր լինի, եթե այդ գործընթացը իր վրա վերցներ բարեկամ որևիցե մեկ այլ երկիր եւ այդպիսի այսպես փափուկ անցումային շրջան ստեղծեր։ Այս զարգացումների մասին ինչ կարող եք։ Դուք էլի բազմաշերտ հարց եք տալիս, ես մեծ սիրով հիմա կանդրադառնամ այդ հարցին։ Տեսեք, ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանի այցին։ Սերգեյ Լավրովն ու Ալեն Սիմոնյանը խոսում էին նույն լեզվով, ռուսերեն, իրենց բանակցությունների կամ հանդիպման ժամանակ, բայց ակնհայտորեն երկու մարդու մատուցմամբ նույն լեզուն տվյալ պարագայում ամենևին էլ կամ պայմանականորեն երկու տարբեր լեզուների էր վերածվում, որովհետև կոնկրետ հարցադրումների Լավրովի, օրինակ նա պահանջում էր կամ հորդորում էր պարզաբանել, ինչ է նշանակում Ռուսաստանից եկող հիբրիդային ռիսկ կամ վտանգ, չէ՞։ Այդպես էլ մենք չլսեցինք, որ Ալեն Սիմոնյանը պատասխանի այդ հարցին։ Բնության մեջ գոյություն չունեցող երևույթների մասին դժվար է պարզաբանում տալ։ Ակնհայտորեն հայ-ռուսական հարաբերություններում կան
խորքային խնդիրներ կամ նույնիսկ առանց վարանելու ասեմ ճգնաժամ, դա տեսանելի է, եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանը օրական 100 անգամ խոսի, որ ինքը չի ուզում ռուսներին վնասի, որ իր եւ Վլադիմիր Պուտինի հարաբերությունները մարդկային հրաշալի են, փայլուն են եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հստակ մեր հեռուստադիտողը հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը որդեգրել է մի քաղաքականություն, որի նպատակը Հայաստանը ռուսական ուղեծրից դուրս բերելն է։ Ես խորհուրդ կտամ, որպեսզի ինդիկատոր կա, էլի, որով որոշվում է դու Ռուսաստանի նկատմամբ դաշնակցային վերաբերմունք ունես, թե փորձում ես նպաստել տարածաշրջանից դրա դուրս մղմանը։ Դա վերաբերմունքն է ռուսական միջնորդական հարթակի նկատմամբ, դա վերաբերմունքն է նոյեմբերի 9-ի փաստաթղթի նկատմամբ, հա։ Եթե մենք այս ինդիկատորի պրիզմայով ենք նայում, տեսնում ենք ճիշտ հակառակը։ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ հետևողականորեն արել է, հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորման գործընթացը դրանց ռուսական հարթակներից դուրս բերելու, դրանք արևմուտք տեղափոխելու ուղղությամբ, ինչի հետևանքով իդեպ մենք կորցրեցինք Արցախը, այսքան անվտանգային ռիսկեր առաջացան Հայաստանի համար։ Հիմա լոկալ հարցին կամ ձեր, որը շատ սկզբունքային ու էլի շատ կարևոր հարց է, երկաթուղիների հարցը։ Ինչի կոնտեքստում Նիկոլ Փաշինյանը արտասանեց այդ հայտարարությունը։ Շատ պարզ։ Նա պիտի բացատրություն փորձի գտնել, ինչի է թրիփը Նախիջևան մտնելուց հետո դեպի Թուրքիա իր ընթացքը ոչ թե Հայաստանի տարածքով շարունակում, այլ միանգամից Նախիջևանից մտնում է Թուրքիա, չէ՞, որովհետև թրիփը այսօրվա իր պարամետրերով Հայաստանի ապաշրջափակման մասին չի։ Եթե Նախիջևանից միանգամից Թուրքիա է գնալու այդ շարունակությունը, ինչ այսօր նախատեսված է։ Հիմա պետքա Փաշինյանը մեղավոր փնտրի։ Դա փորձում է իր անարդյունավետ բանակցության պատասխանատվությունը էլի ռուսների գրպանը դնել։ Մոտ հորինված մի փաստարկով, որ այդ թրիփը Նախիջևանից դեպի Հայաստանի տարածք չի շարունակվում այն պատճառով, որ հայկական երկաթուղին գտնվում է ռուսական հավատարմագրային կառավարման կամ կոնցեսիոն կառավարման ներքո։ Սա բացարձակ մանիպուլյացիա է, առաջին հերթին, որովհետև Նախիջևանից դեպի Թուրքիա, ոչ թե Նախիջևանից Հայաստանի տարածքով դեպի Թուրքիա, երթուղին շարունակելու որոշումը ոչ թե հայկական երկաթուղու ռուսական կառավարման պատճառով է կայացվել, այլ որոշումը կայացվել է Վաշինգտոնում, Անկարայում եւ Բաքվում։ Հակառակ պարագայում թրիփի ազդարարումից անմիջապես հետո Թուրքիան չէր սկսի Կարսիգնիր Նախիջևան այդ ավելի քան 200 կիլոմետր ձգվող երկաթուղու կառուցումը։ Իսկ նրանք ի սկզբանե ունեցել են այդ մտադրությունը եւ Փաշինյանը իր վատ բանակցային դիրքով չի կարողացել փոխել այդ մոտեցումը, ստեղ ինչ կապ ունի ռուսական կոնցեսիոն կառավարումը։ Կամ հերիք է որ Փաշինյանը մեր ժողովրդին դնի կներեք ապուշի կամ տգետի տեղ։ Հավատարմագրային կառավարումը չի նշանակում սեփականության իրավունք։ Իսկն Հայաստանի երկաթուղու տերը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի երկաթուղու շահագործման համատեքստում տարածել են Հայաստանի Հանրապետության օրենքները։ Այսինքն այստեղ հավատարմագրային կառավարումը խոչընդոտ հանդիսանալ չէր կարող, որ որոշ միջազգային գործընկերներն էլ դժգոհ էին, որ այ Հայաստանով չի անցնում շարունակությունը թրիփի, որովհետև դրանք ռուսների հավատարմագրային կառավարման ներքո են։ Բազմաթիվ դեպքեր կան համաշխարհային պատմության մեջ ու հենց հիմա էլ, որ հավատարմագրային կառավարումը որևէ ինֆրաստրուկտուրայի ամենևին մեգա նախագծերի իրականացմանը չի խանգարել։ Հետևաբար Փաշինյանը հերթական մանիպուլյացիայով երկու շատ պարզ խնդիր է լուծում։ Մի կողմից նա իր արևմտյան տերերին սիրաշահելու նպատակով
հայկական երկաթուղու հավատարմագրային կառավարումը փորձում է վերցնել ռուսներից, եւ երկրորդ, նա փորձում է Թրիպի հարցում իր վատ բանակցությունների պատասխանատվությունը դարձել գցել կամ տեղավորել ռուսների գրպանում։ Զուգահեռաբար միայն երկաթուղիներին ինչ է, հեսնել չէ ի վերջո, երբ որ Սամվել Կարապետյանից խլեցին, էլի ընդհատեքստը հակառուսականներ։ Նրանք համարում էին ռուսական կապիտալի ներկայացի, եւ այլն։ Դա ուրիշ պրոցես է գնում։ Մենք տեսնում ենք, որ անթակույց փորձում են մեր անվտանգային կարևոր բաղադրիչ համարվող մեծամորի ատոմակայանը ինչ որ պատրվակով փակել եւ դա փոխարինել Միացյալ Նահանգների մոդուլային ատոմակայաններով։ Ստեղ էլ մի աբսուրդ ասեմ։ Մոդուլային ռեակտորներ դերևս Միացյալ Նահանգներում չեն գործարկվել, չեն փորձարկվել։ Դրանք 3-ն են աշխարհում, երկուսը գործարկվել, փորձարկվել են Չինաստանում, մեկը գործարկվել եւ փորձարկվել եւ աշխատում է Ռուսաստանում։ Ընդ 3-ն են։ Միացյալ Նահանգներում այդ տեխնոլոգիաների աշխատանքային փորձարկման փուլն առաջին արդյունքները 2031-2032 թվերին նոր լինելու են, այսինքն չփորձարկված տեխնոլոգիա գնելու հայտ ենք ներկայացնում, դրա դիմացել մեր պետական պարտքը ավելացնելու ենք մոտ 9 միլիարդ ամերիկյան դոլարով։ Իսկ դա նշանակում է, որ եթե այդ 1-2-3 համաձայնագիրը մտնի ուժի մեջ, որ Վենսի Երևանյան այցի ընթացքում ստորագրվեց Փաշինյանի եւ Վենսի կողմից, դա նշանակում է, որ մենք ոչ միայն մեծամորի ատոմակայանի փակում կտեսնենք, այլ շատ շուտով կտեսնենք էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացում, որտեղ այդ մոդուլային ռեակտորները շատ թանկ են ըստ մասնագիտական հաշվարկների, Հայաստանը չունի ինքնաբավ միջոցներ այդ 9 միլիարդը, որպեսզի դրանք ձեռք բերի, հետեւաբար դա ձեռք է բերելու պետական պարտքը ավելացնելով, ինքնին հասկանալի է պարոն Ղուշյան, որ եթե մի տեխնոլոգիայի վրա, այն էլ թանկ տեխնոլոգիայի, դու այդ կարգի գումարներ ես ծախսում, հարկատուների հաշվից դա պիտի հարկատուներին քամելով այդ փողերը պիտի փագես։ Պարոն Սուրենյան, մենք տեսնում ենք, որ վերջին շրջանում էլ Ալիևը շարունակում է իր այսպես հակահայկական քաղաքականությունը, իր հայտարարությունները մասամբ կապված խաղաղության պայմանագրի հետ, որ ես կստորագրեմ միայն այն պայմաններում, եթե Հայաստանը փոխի իր սահմանադրությունը, մենք տեսնում ենք նրա կոշտ վերաբերմունքը գերիների ազատման հետ կապված խնդիրների կապակցությամբ եւ գիտենք, որ այսօր էլ եւ վիճռելու է Ռուբեն Վարդանյանի, ինչպես արդեն 20 տարի ազատազրկում են։ Արդեն գիտեմ, բայց այսօր դա բանարվեց, որոշում կայացվեց եւ այս բոլորը գալիս են հուշելու, որ Ալիևի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ, որքան էլ Փաշինյանն ասի, մենք խաղաղություն ենք հաստատել, մենք բարեկամ ենք, մենք այս ենք, մենք այն ենք, լավ, այս կապակցությամբ Փաշինյանի ասածները որևէ հիմք չունեն։ Ուզում եմ օրը 1000 անգամ ինքը 10,000 անգամ Արադ Միրզոյանը հայտարարեն, որ հայ-ադրբեջանական հակամարտության էջը փակված է։ Բայց փաստերը, հարգելի պարոն Ղուշյան, խոսում են ճիշտ հակառակի մասին, փաստերը։ Հավասիկ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առայժմ ստորագրված չէ խաղաղության պայմանագիր, եւ դուք շատ արդարիև նկատեցիք, որ Ալիևը նախապայման է դնում, ասում գնացեք փոխեք ձեր սահմանադրությունը, նոր կմտածենք խաղաղության պայմանագրի ստորագրման մասին։ 1։ Երկրորդը, էլի շատ օբյեկտիվ մեկ այլ պատճառի մասին։ Հայաստանի 200 քառակուսի կիլոմետր եւ ավելի օկուպացված Ադրբեջանի կողմից եւ ոչ միայն երաշխիք չկա, որ այդ տարածքները դեօկուպացիայի ենթարկվելու, ճիշտ հակառակը։ Ադրբեջանը հավակնություններ ունի այսպես կոչված անկլավների նկատմամբ, խոսում է ադրբեջանցիների վերադարձի մասին եւ այլն եւ այլն։ Եվ վերջապես երրորդը ռազմագերիների խնդիրը։ Այս 3 պատճառից նույնիսկ մեկի արկայության դեպքում ինստիտուցիոնալ խաղաղության մասին խոսելը անիմաստ է, բայց մենք 3 շատ հիմնարար պատճառ ունենք
ինստիտուցիոնալ խաղաղության գոյությունը հերքելու համար։ Հիմա դուք վկայաբերեցիք Ալիևի վերջին կոշտ հայտարարությունները Ֆրանս 24-ին տված հարցազրույցում սարսափելի է պատկերացնել, որ այդ դիվային մտքերը նա հնչեցրել է նման հեղինակավոր միջազգային ԶԼՄ-ի հետ հարցազրույցում, այդ սահմանադրության եւ մյուս կտորների մասին չեմ անդրադառնա, որտեղ Ալիևի մատուցմամբ դա լսել ենք 1000 անգամ։ Այդ հարցազրույցի ամենասարսափելի դրվագը վերաբերում էր գերիներին։ Ինչա ասել նա։ Սարսափելի մի բան է ասել։ Բաքվի բռնապետական Բաքվի դատարանը նա համեմատել է Նյուրնբերգի հետ, իսկ մեր ռազմագերիներին ավելի վտանգավոր հանցագործները համարել, քան նույնիսկ նացիստներն են։ Բառացի համերա ցիտեցի նրա այդ սարսափելի մտքերը։ Սա ի՞նչ է նշանակում։ Եթե մեր գերիներին նա համեմատում է նացիստների հետ, Հայաստանին էլ համեմատում է կապիտուլացված Գերմանիայի հետ։ Եվ փորձում է միջազգային հանրության աչքերում խիստ վտանգավոր իմիջ ձևավորել Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ հենց այդպիսի խաղաղության մոդելի պատկերացում ունի Ալիևը։ Գերիների հարցը դարձավ այն բանալին, որ մենք լիարժեքորեն պատկերացնենք Ալիևի պատկերացումները։ Իսկ այդ պատկերացումները հանգում են նրան, որ ենթադրվելիք խաղաղությունը պետք է հաստատվի ոչ թե ինչ-որ բալանսի վրա, ոչ թե ինչ-որ համաձայնությունների հիմքով, այլ Հայաստանի անվերապահ կապիտուլյացիայի հիմքով։ Այս սրա մասին էր խոսում Ալիևը, ի հեճուկս Փաշինյանի վարդագույն պատրանքների։ Ավելին ասեմ, ռուս-ուկրաինական պատերազմից մեզ երկու տերմին է հայտնի՝ դենացիֆիկացիա եւ դեմիլիտարիզացիա։ Ռուսները նման պահանջ էին ներկայացնում եւ այն ներկայացնում Ուկրաինային, տեղյակ եք։ Հիմա այս ռուս-ուկրաինական պատերազմի նրբությունների մեջ չեմ մտնի։ Ուղղակի այս տերմինները հիշեցրեցի, որպեսզի ասեմ, որ նույն դեմիլիտարիզացիան եւ դենացիֆիկացիան Հայաստանից պահանջում է Ալիևը։ Դե ես կարծում եմ առաջիկայում իսկապես մեզ ել ավելի հետաքրքիր զարգացումներ են սպասում թե այս ոլորտում, թե մյուս իհարկե ոլորտներում, եւ ես կուզենայի, որ ձեր կապը, բարեկամությունը փակտիվ է։ Մեծ սիրով։ Այսպես Վերջի շրջանում ես մի հատ բաց թողում եմ արել այդ առումով, խոստանում եմ այլևս չանել։ Հասկացա, դե լավ։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ, որ եկաք։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր իսկապես հետաքրքիր հյուր ունենք, մի անձնավորություն, ով շատ ճշմարտացի կարողանում է ներկայացնել այն իրավիճակը, որում մենք ազգովի հայտնվել ենք։ Այսօր այսքանը, ցտեսություն։